Էդգար, նախ նախաձեռնության մասին, հա, ինչպես որոշեցիք այսօր գալ այստեղ եւ այն ամենանել ինչ որ տեսանք, հա։ Ուրեմն նախաձեռնությունը որպես այդպեսին իրականացրու երազանք հասարակական կազմակերպություն գործում է շատ վաղուց, արդեն մոտ 5 տարի։ Facebook-յան սովորական էջն էին այո, տեսա որ համալիրի չի միշտ հանգում, կազմակերպել են նորմալ, հասկացա որ ինչու՞ չէ, նաեւ մենք կարանք Հայաստանում ունենանք նման նախաձեռնություն, երազանքի լուսել, որ այդպես կոչեցինք։ Խնդիր չէր դրվել մեր առջև ինչ-որ տարբեր մեծ բաներ անել եւ այլն, առաջին հերթին հենց հոգու համար եւ հոգեկան հոգեոր հենց աջակցության համար նախաձեռնեցինք։ Հույս ունեմ ստացվեց միջոցառումը, հույս ունեմ մարդիկ տեսան ու հաջորդ տարի կլիանամ, որպես մեր համար սկզբունքայինա, որ դարձնենք սա ամենանյուն միջոցառում։ Հիմա երեխաները փոքրիկ նվերներ են ստանում ձեռնարկատիկից, հույս ունեմ նրանց դա էլ երեխություն կպարգևի։ Նախաձեռնության մասին կարամ ասեմ, որ միացել են իմ ընկերները, հայրենիքի դարպասներ հասարակական կազմակերպությունը, արծերը, ներսերսը, բժիշկներ, Լիաննան Ոսկերչյան միս 2019 այս պահին ծույլանոշի պարտականություններն է կատարում։ Թերևս մեր համար կարևոր է, որ երեխաներին մի փոքր ժպիտ պարգևենք ու հենց պարգևենք այդ ժպիտները սուրբ ծննդյանով, այսինքն սուրբ ծննդյան նոր ծննդի նոր հարիքի և նոր սպասումի համար։ Ես այս այլ։